Բարև YouTube դիտող հանդիսատես, հերթական փաթեթը գնված ինտերնետով AliExpress ինտերնետ հարթակից, այստեղ գտնվում է պլանշետ Teclast ֆիրմայի, հիմա բացենք վերջապես այս տուփը եւ տեսնենք ինչ վիճակում ենք ստացել պլանշետը։ Այսպիսի բարալոնի մեջ փաթաթված տեսնում ենք պլանշետը, տեսնենք այն ինչ կա տուփի մեջ։ Հելի պարալոն, այսպիսի ադապտեր, 5V 2 ամպեր, բերեխադնիկ այսպիսի, մանուալ Teclast-ի կողմից, ինչ-որ երեշխիքային կտրոն, դրանք հետաքրքիր չէ, USB, micro USB կաբել, սրանք դնենք մի կողմ և տեսնենք, իսկ ուր է տուփը, այսինքն առանց օրիգինալ տուփի, դա շատ վատ է, մինուս կես, հարգելի վաճառող, պլանշետը նոր է, տեսեք ամբողջովին փակցված, այսպես միացնենք, սկսեց միանալ, տեսենք միանգամից Teclast գրված, այստեղ երկու տեսախցիկ կա, երկուսն էլ 2 մեգապիքսել, դիմացից ետևից, ահա պլանշետի այս կողմում սեղմակներ ենք տեսնում մեխանիկական, միացնել անջատելու և ձայնը բարձրացնել իջացնելու համար, այս կողմը դատարկ է, ահա այս ներքևի մասում տեսնում ենք միկրոֆոն, այստեղից կարող ենք տեղադրել միկրո SD card, այստեղ ունենք 3.5 մմ jack, միկրո USB և միկրո HDMI port, և այստեղ հետևում տեսնում ենք Teclast անվանումը և մոդել LP80H, հիմա միացնենք պլանշետը, այսինքն արդեն միացրել ենք, մեզ դիմավորում է այսպիսի 8 դյույմ անկյունագծով էկրան, HD է, այստեղ 1280x720 պիքսել, ես ես թաղանդները չեմ կարող անել, որովհետև պլանշետը իմը չէ, պետք է տամ, իմ դասընկերոջինն է, ինքն է խնդրել, պատվիրել եմ, թողեց հաճույքի իրեն մնա այս թաղանդները հանելու, միանգամից միացնենք Antutu benchmark-ը և այստեղ տեսնենք իրական նկարագիրը այս պլանշետի, թե ինչ պրոցեսոր, RAM, ROM և այլն ունի, տեսեք պլանշետը Antutu-ում հավաքում է 34082 բալ, տեսեք Antutu-ում մոդելը տեսնում ենք Teclast P80H, Android 5.1-ով է աշխատում, պրոցեսորը MTK 8163, 64 bit, 4 միջուկային գլխիկով, աշխատում է 1.3 GHz հաճախականությամբ, 1 GB օպերատիվ հիշողություն ունի այս պլանշետը, 8 GB ընդհանուր հիշողությունն է, այստեղ 2 վիդեոկամերա է տեղադրված, 2-ական, ամեն մեկը 2 մեգապիքսել, այստեղ վիդեոգրաֆիկայի չիպը Sapphire 650, դա իմ համար նոր ինչ-որ չիպ է, հիմա խաղերի մեջ կտեսնենք ինչպես իրան ցույց կտա, տեստ մուլտիթաչ, 5 հպում մի անգամից ճանաչում է, խաղերի համար պետք կգա, տեստ Wi-Fi, ռոթերից գտնվում ենք 10-11 մետր հեռավորության վրա, ամեն ինչ նորմալ աշխատում է, չի անջատվում, տեստ GPS, պլանշետը տեստում է 11 Sputnik, 6-ին արդեն միացել է, իբրև նավիգատոր կաշխատի, այստեղ հիշեցնեմ SIM քարտի հնարավորություն չկա, բայց իբրև նավիգատոր հենց մենակ GPS-ով կարող ենք աշխատացնել, հնարավորություն կա նաև A-GPS-ով, այդ արդեն Wi-Fi-ի դեպքում, տեսնենք այս պլանշետով YouTube-ը ինչ որակ ցույց կտա, այսինքն արժի նայել սրանով վիդեոներ, որտեվ ավելի հետաքրքիր է ինչ-որ մի բան դիտել հենց պլանշետի վրա, համեմատած հեռախոս այստեղ էկրանը մեծ է, ու միանգամից ձայն է հիմա իրակ բարձրացնեմ, տեսեք ձայնը բարձր է, այստեղ դինամիկը 1 հատ է, ու բարձր է, բայց ինչ-որ տենց առանց բասերի, հա, այդպեսի որակ է, մեծ այսպիսի տեսք ունի վիդյոն, ես չեմ պատկերացնում մարդ, որը որ գնում է պլանշետ և չի ուզում խաղ խաղալ դրա վրա, հիմա փորձենք տեսնենք այս պլանշետի վրա խաղերը աշխատում են, թե ոչ, Real Racing 3, շատ ծանր խաղ, հիմա միանա, ու սենց ռիալ ժամանակով եկեք տեսնենք, ինչքան շուտ կմիանա ինքը, արդեն 1 րոպեից ավել ժամանակ է անցել, խաղը չի միանում,
Եվ այսպես վերջապես միացավ Real Racing 3 խաղը, խաղի որակը ինքն էլ կարող եք տեսնել, այսինքն ինչ տեսեք, այո, հարված հետևից, ու խաղալ կլինի, շատ այդպես սահուն, չնայած նորմալ ցույց է տալիս, հիմա կփոխեմ մեքենայի դիրքը, հնարավոր է եւ կադրերն էլ փոխեն, հա, տեսեք, այսպես էլ ավելի հանգիստ է խաղում, ահա, այդ ամեն ինչ դզվեց, բայց խաղը միացավ մոտավորապես 3-ից 4 րոպե ժամանակում, այդ արդեն մինուս, ինձ թվում է Սաֆիր 650 գրաֆիկական այդ չիպը ինչ որ ինձ անհասկանալի է, իմ համար անծանոթ է, հնարավոր է հենց խնդիրը նրանում այստեղ, եթե այստեղ լիներ Mali 450-ը, առանց խնդիր էս խաղը կմիանար, այնպես որ հնարավոր է այստեղ խաղերը խաղալ, ու չէի ասի 100%-անոց խաղային պլանշետ, բայց համարյա բոլոր խաղերն են շատ հավանական է այստեղ կարող ենք տեղադրել եւ խաղալ, ինքը կլինի վիդեոյի ներքևում, կարող եք անցնել եւ գնել այս պլանշետը, կստանաք ահա այսպիսի, գույնը սպիտակ, ուրիշ գույն չկա վաճառողի մոտ, գնել եմ AliExpress-ից, գինը կտեսնեք, այնտեղ շատ հարմար, շատ մատչելի գին ունի պլանշետը, աշխատանքը ամբողջը ձեզ ցույց տվեց, ինչպես են խաղերը խաղում, ինչպես է ասենք YouTube-ում վիդեո ցույց տալի այս պլանշետը, ինտերնետում շատ ավելի լավ է աշխատում, Wi-Fi-ը աշխատում է, ստաբիլ GPS-ը, ստաբիլ Bluetooth-ը, նորմալ, այսինքն ինչ որ նշված է նկարագրության մեջ, թերի աշխատող ոչինչ չկա, պլանշետը աշխատող է եւ կարող ենք նաեւ խաղերը խաղալ, չնայած որ մի քիչ ուշ են միանում խաղեր այս պլանշետը, կոնկրետ Real Racing 3-ը, ուրիշ խաղել չեմ ցանկանում ցույց տալ, ինքներդ եթե կցանկանաք գնեք, տեղադրեք, խաղացեք, նվիրեք ձեր երեխեքին, էկրանի որակը վատը չէ, ինչպես է նկարում ֆոտո, վիդեո, դիմացի կամ հետևի կամերան ցույց չեմ տա, որովհետև չգիտեմ, իմաց չեմ տես, այստեղ այս վիդեո կամերաները պարզապես գալեջկայի համար են, Skype-ով խոսելու համար դիմացի կամերան հերիքում է, հետևի կամերան էլ ինչ-որ դասի ժամանակ հանել որևից է մի տեքստ նկարել, բան բերել տուն, հետո կարդալ կամ տանել տպել, էդ էլ հնարավոր է անել հետևի կամերայով, մնացած ինչ որ ֆոտո, վիդեո նկարելու համար չգիտեմ, ինքներդ կորոշեք այս վիդեո կամերան ձեզ պետք է թե ոչ, այսքանը Techlast պլանշետի մասին, առաջին անգամ եմ տեսնում այս բրենդի պլանշետ, բայց գոհ եմ, կարող եք գնել, խորհուրդ եմ տալիս, բոլորից շնորհակալություն դիտումի համար, դրեք լայք, բաժանորդագրվեք Sunlight TV ալիքին, կիսվեք այս վիդեոյով սոս ցանցերում, ցտեսություն, կհանդիպենք ինտերնետում, այստեղ